Բարի երեկո, հայրենակից, աշխարհասյուր հայություն եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ինչպես նաեւ հաջորդի բարեկամներ, որոնք աշխարհի տարբեր վայրերում իրենց հետաքրքիր կյանքով ապրում են եւ բնականաբար հետաքրքրում նաեւ Հայաստանով այս ժողովրդով. Ուրեմն այս հաղորդաշարը, դուք գիտեք, տրվում է քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության կենտրոնական գրասենյակից, ասեմ, Տիգրան Մեծ 49, եթե որևէ ցանկություն ունեցող լինի, մեզ աստեղ կարող է գտնել, հատկապես ուրեմն ուրբ հաթորերի ժամը 6-ից հետո պարտադիր մենում ենք գրասենյակում. Ես հիշեցնեմ, որ այս հաղորդաշարը հատուկ մենք առանձնացրել ենք որպես հայացք Երևանից. Նպատակը մեկն է, ճշմարտացիորեն իրականության մեջ բացադրել, ներկայացնել աշխարհում կարծարվող իրադարձությունները, ինչպես նաև Հայաստանում ծավալվող իրադարձությունները Հայաստանի ազգային պետական շահի տեսակետից, որովհետև այդ ազգային պետական շահը կարելի է ներկայացնել բազմաթիվ տեսանկյուններից և ներկայացնել իբրև հաջորդի շահ, որ հաջորդի շահին հակառակ է երբեմն, օրինակ բերեմ, եթե Աղասի Խանջյանը սովետահայ տեսակետից, սովետական պատմագիտության մեջ և սովետական իշխանության տեսանկյունից ճանաչված այ պետական քաղաքական գործիչ է, բայց հայացք Երևանից հաղորդաշարի տեսանկյունից ազգային պետական դավաճան է, որի արցանները կան Հայաստանում դժբախտաբար, որի անունը փողոցներ կան, պողոտաներ եւ այլն, եւ մարդիկ խնդարում են որպես ազգային ուրեմն հերոսի. Ինչու եմ ասում, որտեղ փաստ կա, իմ ձեռքի տակ փաստաթուղթ կա, Աղասի Խանջյանը 1920 թվականի աշնանը, երբ Հայաստանի վրա արշավում, Երևան էին արշավում թուրքական, քեմալական զորախմբերը, Աղասի Խանջյանը Հայաստանի դիմադրող բանակի թիկունքում փչացնում էր ուրեմն այն բոլոր տեխնիկական միջոցները խմբի հետ միասին, որոնք Հայաստանի բանակին տանում էին դեպի Ջախջախում։ Այսինքն դուք Աղասի Խանջյանին կարող եք անմատել 44 օրվա պատերազմի գողապետության գեներալների հետ, ովքեր Լավրովի պլանը իրականացնելու համար սպանդ կազմակերպեցին առավարելի քաոսի պայմաններում, ճերականում կամ Ջաբրայելում, որոնք հաջողությամբ հանձնեցին Շուշին ռուսական պահանջով թուրքերի։ Ուրեմն նպատակը ասված է, եւ այսպես նաեւ բուտլերին կծեցին անդունդը, որտեղ ռուսական գաղտնի ծառայության հայ գործակալների միջոցով Հայաստանի բանակի ճախճախում եւ պարտությունը Բուտլերին եւ ուրեմն Ռիբենտրոպին եւ մյուսներին, Լավրովին նկատի ունեմ, կարող եք նաեւ Պատրուշևին կամ Հիմլերին, սխալ եզրակացության տարան, որ այդ հաջող օպերացիան կարող են իրականացնել նաեւ Ուկրաինայում, ուկրաինացի ԿԳԲ-ի գաղտնի գործակալներին շփոթով քայքայան ուկրաինացի ժողովրդի դիմադրությունը, բայց այստեղ սխալվեցին, հանդիպեցին ուկրաինական բանակին, անվտանգության ծառայություններին եւ այլն։ Եվ հիմա ինչպես պետք է Ռուսաստանը դանդունդից դուրս գա, որը մեկը չգիտի, բայց մեզ համար պարզ է, պարտված է կանխավ։ Ինչի եմ ասում, ուրեմն հայացք Երևանից հաղորդաշարը իրադարձությունները մեկնաբանում է Երևանի տեսանկյունով, հաջորդի շահերի տեսանկյունով եւ ոչ սութերոսներով եւ գաղտնի ոճրագործներով, որոնք Հայաստանի առաջին հանրապետությունը հանձնեցին ուրեմն Ռուսաստանի կամքով Թուրքիայի տարածքների մասին խոսքը, իսկ նաև այն դուք անուն ասեք նրանց, ովքեր պատերազմում մեզ պարան պարտության և պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը Մոսկվայի կամքով կայունություն թույլ չեն տալիս, ուրիշ բան չկա։ Հիմա խոսքս կոնկրետացնեմ, ինչն է նպատակը։ Մեզ հետ հանդիպող տարբեր մարդիկ կարծիք են հայտնում այս հաղորդաշարի մասին, որ շատ լավ է, երբ դուք փաստաթղթային պատմագիտական նյութ եք ներկայացնում կամ մշակութային հայկական նյութ եք ներկայացնում, որտեղ մենք
ուրեմն զոհնենք հայ պատմաշինության, որոնք ուրեմն կիսագրագետ, ակադեմիկոսների միջայլոց, դիտղոսակիր տգետներ, ոչնչություններ, ուրեմն հատորներ գրած, Շահումյանի երկրպագուներ, եւ այլն եւ այլն, որոնք Հայաստանի դեմ են գործել, բացառապես հաջորդի դեմ, Իշխան Լենինի եւ նրա կուսակցության եւ Ռուսաստանի կարմիր բանակի գրողների։ Ուրեմն սա լավ ընդունելություն է գտել եւ մենք արդեն ճիշտ ասած հոգնել ենք հայ-ռուսական հարաբերությունների արդի ելևէջները մեկնաբանելուց, երևի թե այս մեկը ուրեմն վերջինը դիտենք նրան վերաբերող որոշակի փաստաթղթեր ձեզ ներկայացնելով, բայց գնելեք, մինչ այդ ասեմ, որ Ժորժ ջան, ուրեմն գողապետություն հերթական ջախջախում է կտավ, ուրեմն դուք գիտեք, որ Վանեցյան չեկիստը դուրս եկավ, դուրս է եկել, չէ, այդ խորհրդարանական բակամավորական մանդատն է վարձրել եւ հազար մեկնաբանություններ կան, Վայեսին չարեց, մալադեց եւ այլն եւ այլն, Կրիմնաշ եւ այլն, էլի, բայց իմ կարծիքով դա իրականքով դուրս չի եկել եւ կարծում եմ, որ մենք պիտի նկատ ունենանք, որ հանրապետության դեստաբիլիզացման համար նոր ալիք է սպասվում, հավանաբար աշնանը եւ նոր դավադրություններ, որովհետեւ քանզի ասեմ այսպես, վերջին Բարձր Պաշտոնյան, որ այցելել է Ռուսաստանից Հայաստան, Պատրուշևն է, ազգային անվտանգության քարտուղարը, որը դուք գիտեք, ըստ մեկնաբանություններ եւ ներկայացված դեսքի վերահսկում է ռուսական գաղտնի եւ ուժային ծառայությունները, Պուտինը տվել լանգի ազորություններ, մոտավորապես սրա պաշտոնը մոտավորապես այնքան է, որ կան Հիտլերի կողքին Հիմլերիններ, եւ եկավ Հիմլերը, տեսավ, դժգոհ մնաց, տեսավ նաեւ հաջորդի ապառաժե կամքը ընդրված իշխանությունը պահելու համար եւ սրա ռեզերվ ուղարկեց, երևի թե նաեւ անպատվելով, թե խնդիրը չեք կատարում, իշխանություն տապալել չեք կարողանում, գնա, ուրեմն եւ նա գնաց, այլապես դուք չհավատաք, թե սրանք իրենց կամքով որևէ բան կանեն։ Հիմա այդ ենթատեքստում այսօր ես որոշել եմ, իմ ընկերների հետ քննարկեցինք, հետևյալը ներկայացնել, ուրեմն ռուս հարա, այսպես ասեմ, մնացած հետո իմ կարծիքն այն է, որ ավելի լավ է հիմա մենք զբաղվենք երկրի վերաշինությամբ եւ քիչ զբաղվենք 5-րդ Չարասյան հարցերով եւ կառավարությունը կոչ անենք, որ 5-րդ Չարասյանը հանձնեք ոստիկանությանը, ոստիկանություն արդիականանալու, հա, նոր տեխնոլոգիաներ, նոր մոտեցումներ փորձարկելու կարիք ունի եւ սրանց հանձնեք ոստիկանության թողողներուն կարգավորեն սրանց աշխատանքը։ Սա մեր կոչն է, այն իմաստով, որ մենք ազգովի աշխարհով մեկ ձեռնամուխ լինենք ի վերջո Հայաստանի տնտեսության, քաղաքականության, արտաքին ներքին իրավիճակի բարելավման քրտնաջան աշխատանքի կոչ ենք անում։ Ի գործ, ուրեմն ոստիկանությանը զբաղվեք 5-րդ Չարասյունով, իսկ ազգային անվտանգությանը բացահայտեք ոչ միայն Ադրբեջանի գործակալներին, այլ ռուսական գործակալներին, հայերի մասին, որոնք վխտում են Հայաստանում։ Եթե Ռուսաստանի գործակալական ցանցը չեք բացահայտելու, Հայաստանը ոչ մի հաջողություն չունի, այլ թե նաև դուք ինքներդ, եւ սպասեք հաջորդ ջրագամներին։ Այստեղ ոչ մի բան չկա, մենք պաշտպանում ենք մեր պետության ազգային շահերը եւ յուրաքանչյուր պետություն ուրիշ գործակալական ցանց բացահայտելու մեր սրբազան իրավունքը պետք է հարգի։ Դա իր պարտականություն, եթե չեմ ասում, դաշնակցի մասին։ Դաշնակիցը մեր երկրում չպիտի ունենա գաղտնի գործակալական ցանց, չասած 5-րդ Չարասյան, վեսնել գումարած։ Իսկ ուրեմն դրա համար ինչու եմ ասում, որտեղ ազգային անվտանգության ծառայությունը շատ հաջողությամբ ոնց որ թե Ադրբեջանի վրտեսներին է բացահայտում, բայց դրանք ոչինչ բան են ռուսական գործակալական ցանցի համեմատ։ Բարձրացեք վերև, մեզ մայորները քիչ են հետաքրքիր, լեյտենանտները, մեզ հետաքրքիր են ուրեմն գեներալները, մեզ համար, մեր պետության անվտանգության եւ մեր ժողովրդի համար, որտեղ մենք ասեմ հետեւյալ, Ժորժ ջան, քրիտիկական զանգվածում ենք մեր երկիր ընդամենը Ռուսաստանի կամքով 29.8-10-որդական քառակուսի կիլոմետր է, 1028 ուղեղների մեջ տաճեք։ Իմ ծանոթ ընկերներից մեկը խիստ վիրավորվել էր Ռուսաստանից, որ ես այդ մասին ասում եմ, 29.8, այո, 29.8
Այդքանը մեր տարածքը, Տիգրան մեծից թողած 300.000 քառակուսի կիլոմետրի համեմատը։ Իսկ առաջին հանրապետության 65.000 քառակուսի կիլոմետրի համեմատը։ Իսկ 4 տարի առաջ 42.5 հազար քառակուսի կիլոմետրը, որը Բուտների կամքով հայ գեներալները, գողապետության գեներալները անձնեցին Ադրբեջանին, քամելով նաև արյուն, տարածք, զենք, զինամթեր կ Ես բոլոր դաժան, ուրեմն ինչ եմ ուզում ասել, եթե դուք չեք բացահայտելու, մենք աղետի ճանապարհի վրա կարող ենք կանգնել, մանավանդ որ ազգաբնակչությունը շուրջ 2.5 միլիոն մարդ է, նայեցեք Երևանի փողոցներում կամ քաղաքներում Հայաստանի, մանեկեք, դուք կտեսնեք ամենաառատը, սննդամթերքի շատ, սննդի խանութների շատ դեղատներն են, սա նշանակում է ազգաբնակչությունը հիվանդ է, դեղորայքի կարիք ունի, Եվ այլն, եւ այլն, եւ ծերացած անշուշտ, մենք ծերացած ազգ ենք։ Տեսեք, ուրեմն երիտասարդ սերունդ, օրինակ համատեք Երուսաղեմում քայլեք, հա, կամ քայլեք, որտեղ ասեմ, որ երկրում Բեռլին, եւ այլն, եւ այլն, տեսեք, թե երիտասարդ ազգաբնակչության 70%-ը քանիս է Երևանի համեմատ։ Այս բոլորը մեզ դաժան կռվի են, ուրեմն, բարտադրում Դա նշանակում առաջին հերթին պայքար պետականության համար։ Իսկ որպեսզի մենք պայքարենք պետականության համար, Հայաստանը պիտի ոչնչանա 5-րդ շարասյունը, որը հաջողությամբ առաջին հանրապետության շրջանում գործել է Իշա թուրքերի Ռուսաստանի հրամանով, Կարսը հանձնվել 5-րդ շարասյունով, Կարսում կռիվներ չեն եղել, ինչպես որ կռիվներ չեղան Շուշիում ըստ էության։ Ուրեմն երկու տեղը նախատեպ է։ Հիմա Բայց իմ կոչը հետևյալն է, որ բերեք վերաշինությունով զբաղվենք, սրանց նորից կոչ, հանձնեք ուրեմն ազգային անվտանգությանը, ոստիկանությանը, որոնք օրենք շրջանակներում կգործեն, բայց հանդերձավորեք ոստիկանությանը, մեր ձեռներով չի կարելի, յոգայով պարապած, կերած խմած, պետության ունեցվածքի հաշվին քորմուկ են ասում, սրատեսկ նստացած մարդկանց, ուրեմն դեմ կանգնեցնել զինվանը, մեր ձեռները ոստիկաններին։ Եվ նաև ուրեմն իմանալով, որ մենք որը մեկին աշխարհում պարտ չենք, շատերը մեզ պարտ են, մշակույթ են գողացել, մեր երիտասարդ, մենք Ռուսաստանի պաշտպանության համար ուրեմն հայրենական, իրենց հայրենական պատերազմում ներգրավել ենք 600.000 հայ, որից 300.000-ը Ռուսաստանի դաշտերում, Ուկրաինայի խուտորներում և Բելարուսի ուրեմն ճահիճներում անեացել են։ Ազգաբնակչության 1000 մարդու հաշվով մենք ամենաշատ զոհ տված ժողովն ենք, հայտարարություն է։ Եթե մենք մի օր որոշած դնենք մեր հայրենիքի համար 300.000-ի փոխարեն 50.000 դնեինք, հասկանում եք ոնց է, հիմա Կարսը չէ, Էրզրումները մերը, միջերկրականներ և ծովիծովներ Հայաստաններ, ես բոլորն ասում եմ, որ ակաժների տողամեք։ Ու կրկնեմ, մենք կրիտիկական զանգվածում ենք, հետևաբես սկսված է, ես կարծում եմ 4-րդ հանրապետության համար մեր դաժան կռիվը, մենք հեղափոխություն ենք արել, մենք իշխանություն ենք ընտրել, լավ է վատ է, դա մեր ընտրածն է, հետևաբես պետք է պաշտպանենք բոլոր միջոցներով մեր իշխանությունը։ Եվ այստեղ կարող ենք ասել, գործի 5-րդ շարասյուն, հատկապես Հայաստանից, մանավանդ ռուսական գաղտնի ծառայության գործակալական ցանցը, եթե տակա, եթե ուզում եք, եթե բառն ասեմ։ Հիմա վերադառնանք հարցին, ուրեմն սկսում ենք իրական գործ, այսօր երևի համարում ենք վերջին լուսաբանումը փաստաթղթային, որ ես ձեզ ուզում եմ ներկայացնել։ Առաջին հանրապետության կործանումից հետո, իսկ առաջին հանրապետությունը հիմնադրեց մեր ժողովրդի խոշորագույն պատմական քաղաքական գործիչ մի քանի գլուխ բոլորից բարձր, Նժդեհից, Ռուբենից, Սիմոն Վրացյանից, որից կուզեք, բոլորից մի քանի գլուխ բարձր Արամ Մանուկյանի ղեկավարությամբ, իր գեներալներով, ուրեմն այս հանրապետությունը 2 տարվա կյանք ունեցավ, առաջինը 10.000 քառակուսի կիլոմետրի վրա ձևավորվեց, 20 թվականին Համահունջանյանի կառավարության ժամանակ օգոստոսին դարել էր 65.000-ից ավելի, այդ հանրապետության մեջ էր գտնվում ուրեմն այդ շրջանում անգլիացիների օգնությամբ ազատագրված Կարսի մարզը, Արդահանի մեծ մասով անգլիացիների օգնությամբ, ովքեր խուլճ են, ովքեր կուրջ չեն, ուզում եք թուրքերեն ասեմ, ովքեր քորչ են, ուրեմն Նախիջևան շարուրը անգլիացիների օգնությամբ Հայաստանը իրեն էր միացրել, ես բոլորը եղել 19 թվականի մարտ-ապրիլին,
Կրկնեմ նորից, անգլիացիների օգնությամբ։ Հա? Ուրեմն շարունակենք։ Հա ժողովուրդը, ես խոսնել պիտի ասեմ, մինչև նա ինչ որ հանգամանորեն պիտի ներկայացնեմ, ուրեմն սովի ճիրաններից սկսեց դուրս գան 1919 թվականի մարտից սկսած, երբ որ առաջին ամերիկյան հումանիտար օգնություն ալյուրի եւ հակոստի տեսքով ասած, հակոստը նկատում է կտորեղել է։ Ուրեմն այսօր փողոցում լծված հակամերիկյան լոզունգներով Եվրոպայի տան կռիվ տվող շատ խելյակների, հա, շատ հնարավոր է տատիկ պապիկները կենթանի են մնացել եւ ապրել են ամերիկյան որպանոցներում եւ ոչ ռուսական որպանոցներում, Ալեքսանդրավոլում, Լենինական եւ այլն եւ այլն։ Կրկնեմ, շատերի տատերը, պապերը, որ այսօր ԿԳԲ-ի համար աշխատում են ռուսական, ռուսական պետության համար, ծրցում են ձեր հայրենի երկիրն ու պետականություն ազգային իշխանության դեմ կռիվ տալով։ Շատերի ուրեմն հարազատները փրկվել են եւ դուք գոյություն ունեք ամերիկյան օգնության շնորհիվ։ Բացառապես, բացառապես մի քանի որպանոցներ են գործել։ Ուրեմն նաեւ, եթե պիտի ասեմ, ամբողջ մերձարևմտյան արևելքից անգլիացիներն ու ամերիկացիներն իրենց գումարներով, հումանիտար կամ պետական գումարներով տասնյակ հազարավոր հայ կանանց երեխաների, աղջիկների հավաքել, ուրեմն գնել են թուրքերից, ռուսները չեն գնել։ Ռուսների ստրուգներ, հատուկ ասում եմ նրանք, ովքեր, ընդ որում ես ձեզ ռուսների դեմ չեմ լարում, ես ձեր ուղեղն եմ մաքրում, ուղղակի մենք ձեր ուղեղը լվանում ենք դաժան փաստերով։ Այդ հանրապետություն ուրեմն 19 թվականին Հայաստանում հիմնադրեց համալսարան, այսօր այդ շենքը կա Ալեքսանդրավոլում։ Աշխարհի բոլոր լավագույն առաջատեր պետությունները ներկայացան համալսարանի բացման 1919 թվականի հունվարի 30-ին չտակացվող սենյակում, որտեղ Հայաստանում փակ չկար վառելու համար, անգլիացիները, ֆրանսիացիները, ճապոնը, ռուսներ չկային համալսարանի բացման ժամանակ։ Ոչ կարմիր ռուս կա, ոչ սպիտակ, ոչ էլ դաշնագույն, չկար, հա, շարունակենք այսպես եւ այսպես։ Հիմա հարց ինչ է, հիմա ես որպես ամբողջ ներկայացնելու, ընդ որում ասեմ, հանիրավի Հայաստանի Հանրապետության կյանքից բացառվում են երկու խոշորագույն քաղաքական գործիչներ, մեկը Ռուբեն Տերմինասյանն է, որին ավակ ընկերը Համո Անջանյանը, Համոն վարչապետ, Ռուբեն Տերմինասյանը պաշտպանության եւ ներքին գործերի նախարար։ Այս երկու խոշորագույն գործիչների շրջանում է Հայաստան ամենաշատ ընդարձակվել, սովը հաղթահարել, մայիսյան ապստամբությունը ջախջախվել, խռովություն, որ իրականում խռովություն է, որի կրկնություն երկու առաջ եք տեսել եւ վանեցյանները թռել փախել են, հա, Պատրուշևի հրամանով ավանաբար։ Եվ այսպես, ուրեմն սրանց մասին մոռացում եմ, մոռացված է նաև մի չքնաղ քաղաքական գործիչ, հայ ժողովրդի կյանքի ուրեմն համար, ինչ ասեմ, անսահման ներառությամբ կռիվ տված մեկը, որ մեզ համար, որին քիչ գիտեք, գրող ազատության երկիչ Ավետի Սահարոնյանն է, շատ վատ է, որ շատերը չգիտեն։ Դա մեր մշակույթի խոշորագույն գործիչներից մեկն է, լավագույն գրող, իգդիրցի Ավետի Սահարոնյանը, որին կառավարությունը գործողել էր Սևր, որը բանակ պատվիրագություններ ղեկավարում եւ այդ պատվիրագության ղեկավարն էր, որն էլ ստորագրել է ուրեմ Սևրի դաշնագիրը Մանչեստերի հայերի կողմից, ուրեմ ներառված ոսկե գրիչով։ Այդ ոսկե գրիչը բախվում է, կարծեմ Փարիզում, թանգարաններից մեկում, լավ չեմ հիշում, բայց կա, ուրեմն Ավետի Սահարոնյան։ Ըստ էության նա լինելով պատվիրակության ղեկավար, իրականում, եթե այսօրվա վիճակը համապատենք այդ օրերի հետ, ուրեմն արտգործնախարարն էր իրականում, չնայած ազգային ժողովի տարբեր պաշտոններ, բայց այդ գործն էր անում եւ ձեզ համար կռիվ էր տալիս Սևրյան Հայաստան ունենալու կամ փրկելու անիշ հնարավոր էր փրկել։ Եվ նա ուրեմն բոլշևիկյան հեղաշրջումից հետո, սովետականացում կոչվածից հետո կամ Ռուսաստանի կողմից Հայաստան օկուպացիայից հետո ստիպված էր նամակ գրել Ռուսաստանի այն ժամանակվա արտգործնախարար, հայ ժողովրդի մեջ իբրև թե հայասեր ներկայացված Գյորգի Չիչերինին, կոմիսարին, արտաքին գործերի կոմիսար Գյորգի Չիչերինին, այսօր Լավրովն է, այսօրվա Լավրովին, կամ կուզեք Ռիբենտրոպին, Հիտլերի կողքը տեսել է,
Ուրեմն նա նամակ է գրում, որովհետև ռուսները իրենց սովորության համաձայն չէին, մեզ մեղադրում էին հազարին բանում և Հայաստանի կառավարությանը մեղադրում էին առաջի հանրապետության չեղած բաների մեջ իրենց ոճիրը հայ ժողովրդի անդեմ ծածկելու համար, ինչպես հիմա այդ գործին լծված են, ասենք, ոմն խլյակներ Ռուսաստանից, Գուրգինով, Բաղդասարով եւ այլն, եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին մեղադրում են ուրեմն պատերազմ սանձազերծելու եւ Ադրբեջանի պարտության պարագայով։ Այն դեպքում եւ ամեն ինչ իրենք են արել, զինել են Ադրբեջանը, Ռուսաստանը, առաջին զինել է Ռուսաստանը, 5-րդ շարասունը կառավարել է Ռուսաստանը, մեզ պարտության է տարել Ռուսաստանը։ Երկու նպատակով՝ Ստեփանագերդում տեղավորվելու համար եւ երկրորդ՝ Հայաստանում հաջորդի ընդրած իշխանություն տապալելու համար։ Եղավ, որը մինչեւ որս է գլուխ չի կարողանում բերել, իսկ շնորհիվ հաջորդի անհողդող կամքի եւ ազգային շահի գիտացման։ Հիմա Չեչենիայի բամբասանքներ, հետո ինչպես սովոր են ռուսները դրան սովոր են, իշխանությունների մասին են, հետո հիվանդ գլուխը տեղավորել առողջ ուսերի վրա և մեղադրել այն ուսերին, որի վրա ես գլուխը տեղավորել են։ Եվ ահա մեղադրանքներ են, որի ես ինձ Չիչերինը հետաքրքիր չի, Ավետի Սահարոնյանին ձեզ առաջին անգամ եմ ներկայացնում, առաջարկում եմ կարդալ նրա գրական ստեղծագործությունները, մանավանդ երիտասարդ սերնդին, հատորները, ազատության երկիչ, հայտնի է դա, սովետական տարիներին արգելված, իմացեք։ Եվ երկրորդը նրա կարդալ հուշագրությունները, ուրեմն խաղաղության Սևրից, Լոզան եւ այլն, հուշագրություն ունի Սևրից, Լոզան, կարդացեք, կտեսնեք ինչ է կատարվել եւ ինչպես են սերունդները կռիվ տվել Հայաստանի պետության համար եւ ինչպես է հայ բոլշևիզմը Միկոյանների գլխավորությամբ տապալել Հայաստանի պետության կայացումը Ռուսաստանի հրամանով, հոգուտ իշա, ուրեմն իշա Թուրքիայի, իշա Ադրբեջանի, որտեղ իշա նաեւ Վրաստանի, որի մասին մենք չենք խոսում, ինչ-ինչ նպատակառումներով։ Հիմա այսպես ասեմ, Չիչերինի նամակը, պատասխան նամակը, ուրեմն Ավետի Սահարոնյանի պատասխան նամակը Չիչերինին, այսինքն այսօրվա Լավրովի, հա, ուրեմն տեսեք, ինչ է գրում, կկարդամ թեթև մեկնաբանություններով, թեթև կրճատումներով, որտեղ տեքստը բավականին շատ է։ Ուրեմն նամակը գրված է Չիչերինի, ուրեմն Ավետի Սահարոնյանի, մայիսի 26-ին 25 թվականի Փարիզում, որովհետև հայրենիքի նվիրյալներին նաև արգելվեց ուրեմն հայրենիք վերադառնալը։ Այդ մենակ Նժդեհը չի, որ հանրապետականները Նժդեհի կերպարին կողքին ստեղծեցին մի հատ ուրիշ Նժդեհ և կտրեցին իրականությունից և այլնից, որովհետև եթե ներկայացնեին նաև Ավետի Սահարոնյանին, Ռուբեն Տերմինասյանին, Համո Հանջանյանին, այն ժամանակ հասկանալի կլիներ, որ սրանք պետություն են ուզում, սրանք ուրիշ բան էին ուզում եւ այլն եւ այլն։ Հիմա փակագծեր բացում ենք, կարդում եմ այդ նամակը, ուրեմն Ավետի Սահարոնյան Սևրի դաշնագիրը ստորագրած քաղաքական գործչի, գրողի, հրապարակախոսի, ուրեմն ազատության երգչի նամակը Ռուսաստանի արտգործնախարարին, բոլշևիկյան, որին կոմիսար էին անվանում։ Մեկ-մեկ ասում ես, մարդիկ չեն էլ իմանում ով է Չիչերին, ինչ է, ով ինչ է պատահել։ Ուրեմն նաև, եսպես ասեմ, հարինագիստներ, ես ձեր խնդրանք կատարում եմ ավելի շատ այս հաղորդաշարի հետ, իմ ընկերների հետ կորտակցելով փաստաթղթային պատմագիտական նյութ եմ ներկայացնում։ Եվ այստեղ, ուրեմն, պատմապան կոչված պատմաշինարարները պարտավոր են ինձ հետ ընկերանալ, ովքեր ինձ քննադատելու են, չեն ընկերանալու, դրանք կարող եմ ասել ԿԳԲ-ի ավանդույթներով դաստիարակված ոչ այլ պատմաշինարարներ են, դրանք Հայաստանի ներկայացները չեն, որոնք շարունակում են ինչ անել, ուրեմն Աշոտ Հովաննեսյանի, Կարինյանի եւ այլնի կեղծ օտարահպատակ ստրկական այդ գաղափարները օտարի շահեր ներկայացնելով շարունակել իրենց գործը։ Դա ասում եմ հատուկ պատմական պատմաբանին կոլեգաների համար, միացեք ինձ, մի վախե փաստաթղթեր հրապարակեք, եթե իհարկե ունեք եւ եթե իհարկե հասկացել եք, այլապես մենք ձեր մրտին չենք նայելու, մենք փաստաթղթներն ու փաստերը լսնելու ենք եթեր։ Հիմա կարդում եմ նավակը, Հայաստանի կառավարության անդամն է ստերության, առաջին հանրապետության մասին է խոսքը։ Ուրեմն ասում է պարոն ժողովրդական կոմիսար,
սովետական ռուսիո քաղաքականչուն հանդեպ Հայաստանի արդարացնելու համար դուք հրամայական պետք է զգացել Մոսկվայից մինչև Հայաստան, Երևան ու Ալեքսանդրապոլ անցնել Լենինական Գյումրի եւ հաջորդի արչեւ ճառեր արտասանել, որտեղ ոչիրը մեծ է Ռուսաստանի կատարած։ Բարձր է ինչի մասին է խոսքը։ Պետք է որ ձեր քղճի վրա դուք շատ ծանր բեռ զգայիք, որպեսի հանձն առնեիք այդ երկար ճամփորդության տաղտուկն ու նեղությունը, փշրված արյուն լվա եւ ձեր լծի տակ կռացած Հայաստանի առաջ արդարանալու համար։ Դրանից առաջ Չիչերին Ալեքսանդրապոլը եկել նախընտրական ճառեր արտա, բանուկորս թողել է, պատկերացնում եք, եկել Ալեքսանդրապոլում ճառեր արտասանում, պարզ է, դրա պատասխաններն է։ Հիմա շարունակեմ ես, հակառակ ձեր հրճակած բաց քաղաքականության սկզբունքների դուք ձեր ճառերի մեջ ճգնել եք հին դպրոցի քաղաքագետի Վայել ճարտգությամբ, Լավրովին հիշեք, հայկական ողբերգության պատասխանատվություն ձերից զոհերի վրա ձգել, Նիկոլն է մեղավոր, չէ՞, պարզ է այս ամենը։ Ալեքսանդրապոլում արտասանած ձեր ճառը ամբողջապես ուղված էր մեղադրանքներով Հայաստանի կառավարության եւ այլնի դեմ։ Հիմա ինչ ասում Չիչերին է։ Ես խոսում եմ ձեզ որպես հայ պետական մարդ, ձեզ հետ, որպես հայ ազգի պաշտոնական հավատարմատար, որ քաջածանոց է ձեր ընկնարկած անցքերին, ինչ որ մեղադրանքներ են եղել։ Ես ձեզ դիմում եմ ոչ որպես կոմունիստական գուսակցության որևէ գլխավորի, այլ որպես ռուս պետական մարդու, որ ուղիղ գծով հաջորդել է Լոբանով Ռասկորսկու և Ստոլիբինի, որպես քաղաքականություն, դրանց ներկայացուցիչ, որոնք քաղաքականություններ կիրառում են փոքր ազգեր վերաբերյալի միջալոց, ասեմ, Լոբանով Ռասկորսկին այն քաղաքական գործիչներ և Սուլտան Համիդին ոգևորում էր հայկական սպանդի համար։ Ուրեմն հիշեք, Լոբանով Ռասկորսկի, երբ ասում էր Հայաստան մեզ պետք առանց հայերի, ահա ես է ագնարկում, այսինքն Չիչերինին նույնացնում է Լոբանով Ռոստովսկու և Ստոլիբինի հետ, պարզ է, և այսպես Հայաստանի պատվիրակության նախագահն է, որ հանուն հաջորդի, հիշեք, Ավետի Սարյանի խոսքը, հանուն հաջորդի դիմում է Ռուսիո արտաքին գործերի նախարարին, ուրեմն ասում է հետևյալը, որ հայ ազգային կառավարությունը Ալեքսանդր Դաշնակ ոչ միայն զիջել է կարսը, դա մեղադրանք էր, իբրև թե Հայաստանն է ներկայաց կարսը և այլ շրջաններ, այլև վրավես թողել է Երևանի շրջանը միր պետության, որպեսի կարողանա հիշյալ պետության ուժերը օգտագործել իր ներքին թշնամիների դեմ, իբրև թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ուրեմն տարել է, նույնն է, ասում են Ղարաբաղ, չէ, ի՞նչ են արել, իրենք հանձնեցին Արցախ, ասում են Նիկոլ գնա բան ազատի, այդ գյուղը խծաբերտը, չէ, ուրեմն վերջը, հիմա դուք հասկանում եք, ուրեմն ռուսները հանձնել են թուրքերին, այստեղ 5-րդ չարացում ազում են Նիկոլ դուք գնա ազատի։ Հիմա վերջը մի խոսքով կարդանք, շատ համար, այստեղ ուրեմն Հայաստանի Հանրապետության Ռուսաստանը մեղադրում էր, որ Ալեքսանդրապոլ հաշկության դաշնագիրը կնքել է որպես ներքին թշնամու, իբրև թե բոլշևիկների հախից գալու և այն և այլն։ Հիմա դրա պատասխանն է, ասում է ասպես, ասում է շատ համարձակ է ձեր այս հայտարարությունը, պարոն ժողովրդական կոմիսար, եթե պարտված Հայաստան հարկադրված եղել ընդունել 20 թվի թուրքերի պարտադրած խաղաղության տմարդի պայմաններ, այդ միայն այն պատճառը, որ Թուրքիան որպես ձեր դաշնագիծը գործում էր մեր դեմ, հիմնված ձեր զինվորական ուժերի և ձեր դիվանագիտական ազդեցությանը, պարզ է, դուք չեք ասում ձեր ճառի մեջ, որ Ալեքսանդրապոլի դաշնագրի բանակցության տնցածքին ներկայ էր Սովետական Ռուսաստանը, հանձին բուդու մնդիվանիի, որպես ձեր ներկայացի, որ գործում էր և խոսում էր ձեր անունով, դուք չեք ասում, որ հետագայում նույն տարվա հոկտեմբեր ամսին հիշյալ դաշնագիրը դուք ստորագրեցիք և հաստատեցիք, պարզ է, հոկտեմբերին կարսի դաշնագրի մասին է խոսքը, ուրեմն, ոչ, պարոն ժողովրդական կոմիսար, Ալեքսանդրապոլի դաշնագիրը, որ կործանեց Հայաստանը և հայ անկախություն, ամբշավեց ձեր գործն է, ձեր մտահղացումն է, իսկ եսպես
Et bolora hain martuzeghi mech lsvats e vor sepakan karavarutyune, ha, hajurki hamar storagrets Aleksandropoli tashnagir vor partvi. Zer patasxanatutyun sagan saranov chi verchanum. Թվում է, թե ձեզ համար Հայաստանի ու Սովետական Ռուսիա քաղաքական հարաբերությունները սկսվում են 1920 թվականին Ալեքսանդրապոլի դաշնագրով։ Այս դաշինքը, սակայն, հայկական ողբերգության վերջին գործողությունն է միայն, ճշգրիտ պատմություն անցկերի անսխալ և ժամանակագրական դասավորության մեջ է, այնպես չէ։ Հիմա ինչ ասում, ահա սկսում է շարադրել այն, ինչ որ եղել է իրականում, ինչի համար էլ մենք վավերագիրը ձեզ ներկայացնում ենք։ Ասում են, հարկ է ձեզ հիշեցնել, որ 1914-ին Ռուսիան իր դաշնակիցների հետ պատերազմի բռնվելով Թուրքիայի դեմ բարքարի մեջ քաշեց և հայ ժողովրդին, խոստանալով հայր հայրենիքի ազատագրությունը։ Ես ձեզ հատուկ զգուշացնում եմ, բոլորին, հանկարծ ռուսների խարդավանքով Ուկրաինայի գործերին չխառնվեք։ Կարդան նորից, հա՞։ Ուրեմն պայքարի մեջ քաշեց և հայ ժողովրդին խոստանալով հայ հայրենիքի ազատագրություն։ Անշուտ առանց մեծ վախի չէ, որ հայ ժողովուրդը այդ արյունոտ պայքարի մեջ նետվեց ռուս ազգի և դաշնակիցների կողքին։ Նա ծանր երկյուղի մեջ էր, որ թուրքական քաջածանոտ բարբարությունը թուրք իշխանության տակ եղող իր եղբայրների վրա կարող է անդրադառնալ։ Սակայն հանուն իր հայրենիքի ազատագրության իդեալը, նա այդ գերագույն վճռականությանը գնաց։ Դուք գիտեք նույնպես, որ հայ ժողովրդի 1.5 միլիոն զավակները զոհ գնացին, երբ թուրքաց Հայաստանը մոխիրի վերածվեց։ Ես կավելացնեմ, ձեր քաղաքականության արդյունքով, ձեր քաղաքականության արդյունքով, ռուսներ, Ռուսաստան, սա ուրեմն։ Եվ երբ այդ գնալով ռուս և հայ բանակները երզնկայից ու Տրաբիզոնից դեն շպրտելով թուրքերին կարողացան վերջապես գրավել մարտիրոսված հայ գավառները, 16-րդ մասին խոսքը, եւ փախստական հայությունը շտաբում էր վերադառնալ իր հայրենիքը, ճիշտ այդ ժամանակ շնորհի ձեր բոլշևիկյան պրոպոգանդայի ռուսսոկը լքեց Կովկասյան ճակատը, թողնելով հայկական փոքրիկ ուժասպար զորքը մենմենակ թուրքերի առաջ, ուրեմն թուրքերի առաջ, պարզ է, չէ՞։ Ահա Սովետական Ռուսիա առաջին դավը, երբ որ Հայաստանն ազատագրված էր, չագերտներում ասենք, հա, ռուսական բանակը թողեց Հայաստանը, իր ազատագրված Հայաստանը, հա, այսպես, ահա Սովետական Ռուսիա առաջին դավը Հայաստանի դեմ, եւ այդ դավին եկավ ավելանալու Լենինի համբավավոր դեկրետի հեղպատագությունը, որը ռուս զորքը յուր հետ քաշվելով հանդերձ թուրքաց Հայաստանի հրճագում էր ազատ ու անկախ։ Զորքը հանում է Հայաստանը հրճագում ազատ ու անկախ։ Թուրք-Հայաստանի մասին դեկրետի մասին է խոսքը, հայեր, եթե գիտեք։ Ուրեմն ես ժամանակին ազատամարտերտում մի հոդված էի տպագրել, որ Թուրքիային տվեց, ուրեմն, Ռուսաստանը Արևմտյան Հայաստան, հայ պատմաբաններին տվեց թուրքաց Հայաստանի ազատության մասին թուղթը, որով զբաղվեն, դոկտոր դառնան, ակադեմիկոս դառնան և փչացնեն հայ ժողովրդի գիտակցությունն ու ուղեղը։ Տասնյակ հատորներով գրքեր կան Լենինի դեկրետը թուրքաց Հայաստանի մասին, ու իբրև թե շատ ցանկացած, բայց չիրականացած, ուրեմն, ցանկության մասին։ Ուր ահա տեսեք ձեր, ուրեմն, ղեկավարը, որովհետև առաջին հանրապետության ղեկավարությունը մեր ղեկավարությունն, այնպես ինչպես այսօր Հայաստանի հանրապետության ղեկավարությունը, կառավարությունը մեր կառավարությունն է։ Իհարկե դա ոչ, ուրեմն, 5-րդ Չարասյան և Չեկիստների կառավարությունը չէ, իրենցը Բուտներ Ռիբենտրոպն են։ Եվ ահա այսպես, 1917-ին այն վիթխարի պատերազմը, որ սկսել էր Ռուսաստանը Կովկասում, իր բոլոր ծանրությամբ շնորհի սովետական վարիշների ընկնում էր հայ ժողովրդի ուսերին, և ռուս-թուրքական պատերազմը դառնում էր հայ-թուրքական պատերազմ։ Վիճակը ծկված էր, հայ ժողովուրդը միայն իր ուժերին ապավինած շարունակեց կռիվը հուսահատ հերոսությամբ։ Կարելի էր սպասել, որ Ռուսիան թեկուզ բոլշևիկ դարձած գետ դիվանագիտորեն կարճացի Հայաստանին, որին լքել էր զինվորապես, բայց և այս դեպքում դուք և ձեր կառավարությունը տմարդորեն դավեցիք մեզ այդ իսկ պահուն, դուք Բրեստ-Լիտովսկի դաշինքը կնքեցիք,
որով Թուրքիային էր թողնում ոչ միայն Թուրքաց Հայաստանը, այլև Կովկասյան Հայաստանի մի խոշոր բաժինը, Կարսի, Արտահանի և Սուրմալուի շրջանները. Հետո այս բոլորը Մոսկվայի դաշնագրով վերահաստատեցին, որի մասին դուք շատ լսել եք. Ահա ձեր երկրորդ տավը, պարոն ժողովրդական կոմիսար, եւ այս տաշինքի անունով էր, որ թուրք հրամանատար Վեհիպ Փաշան այնուհետև շարունակեց դեպի Հայաստան պահանջելով Կարսը, Արտահանն ու Սուրմալու. Այդ Ալեքսանդրապոլի դաշինք, որ ձեր մեղադրական գլխավորինն է, կնքված 1920-ին, մինչ Պիրեստիտոսկի դաշնություն 2 տարի առաջ, 18 թվական ես ավելացնեմ, մարտի 3-ին. Եղավ որտեղ ակունք Հայաստանի անգման, Մոսկվայի դաշնագրի են հակահայ, որ ասում եք, եւ այլն. Ասացեք այժմ, մենք ենք, որ հայկական հողերը հանձնել են թուրքերին, թե դուք սովետական Ռուսիո վարիչները. Պատմություն եք կրում, ենք կրում, այնպես չէ, պարոն ժողովրդական կոմիսար, ճշգրիտ պատմություն, ես հատկապես ասում եմ հայ պատմաշինարարներին, որ ոչ մի երևակայական խախտ լինել չի կարող, քանի որ ամենքի հիշողության մեջ թարմ է դեռ, և երբ դուք արտասանում եք ձեր համարձակ ճառը, մեղադրականը հայ ազգի այն կառավարության դեմ, խորեցիք մեկ վարկյան այս 2 թվականների մասին, ոչ պարոն ժողովրդական կոմիսար, ոչ և ոչինչ կարող է մոռացնել տալ աշխարհին, որ Բրեստ-Լիտովսկի խայտառակ ակտը ձեր կորձն է, այսինքն բոլշևիկների։ Եվ սակայն հակառակ ձեր դավերի հայ ազգը մի մարդու պես ծառացավ իր դարավոր թշնամու թուրքի դեմ և դեմ շպրտեց Լիտովսկի դաշնագիրը, և իր թող որ թույլ ուժերով շարունակեց պայքարը, այսինքն չհանձնվեց, ինչպես մենք չենք ազգում։ Ուրեմն դուք չկայիք, երբ նա կռվում էր Էրզրումի պատերի տակ, երբ իր արի զավակները ընկնում էին Կարսի խրամատների մեջ, դուք չկայիք, երբ նա ճակատում էր Երևանի տակ և Ղարաքիլիսայի դաշտերում, դուք ոչ միայն լքեցիք Հայաստանը, այլև Մոսկվան սկսել էիք արդեն բարեկամական զրույցներ թուրքերի հետ, այնպիսի մարդկանց հետ, ինչպիսին Էնվեր Փաշան էր, որ դառնում էր ձեզ համար ընկեր Էնվեր։ Իմիջիայլոց նախորդ հաղորդման ես ձեզ ասել եմ, որ ընկեր Էնվերին իր դանը Լենինի հանձնարարությամբ պահել է 10 օրից ավելի կամ 10 օր հայ ազգի խրյակ, ուրեմն Լևոն Ղարախանը, որին գրքեր եք նվիրել, հայ պատմաբանները խոշորագույն այդ դիվանագետի մասին գրքեր են գրել։ Էնվեր Փաշային Լենինի հանձնարարությամբ զտարյուն հայ մարդ է պահել իր տան, ինչու, որպեսի հանկարծ Մոսկվան նրա արյունը մեկը չթափի, հայերի մասին է խոսքը, սա Լևոն Ղարախանն է, խնդարկեք, հասկանում եք ոնց է, ուրեմն այսպես, որի վերաբերել Հայաստանում լեգենդներ կան, իմ դպրոցական կամ ուսանողական տարիներին դա Լենինյան գվարդիայի ականավոր հայ քաղաքական գործիչն է, դիվանագետը, բայց որին Ստալինը ուղիղ իմաստով օգտագործելուց հետո սատկեցրեց, սրանք բոլորը սատկել են Հայաստանը դավաճանելու համար, որտեղ այս դավադրությունները իրենց ձեռքով են արել, իսկ ռուսները սովորություն ունեն, իրենց խելիակների սատկեցնում են օտարահպատակ հայերին, ովքեր Հայաստանի դեմ են գործում, որպեսզի իրենք մնան հավերժ, բարեկամ Հայաստանի և հաջորդի համար։ Եղավ հետ Լևոն Ղարախան, անիծեք, Աղասի Խանջյան, անիծեք, սրանք ձեր դավաճաններն են, սրանք են մեր երկիրն ու հայրենիքը, տարածքն ու մշակույթ հանձնել ռուսների կամքով թուրքերին, և խեղաթյուրեն անշուշտ պատմությունը։ Շարունակենք, բոլոր այս գերագույն պարքարին դուք բացակայ եղաք մինչև 20 թվի օգոստոսի 10 ճակատագրական թվական, երբ շնորհիվ հաջորդի Կորովին և արյության շնորհիվ դաշնագիսների հաղթության, ես ավելացնում եմ Անգլիա, Ֆրանսիա և այլն, որոնց դեմ Հայաստանում կատաղի կռիվ է մղում, ուրեմն Ֆրանսիայի բանը, հա, ֆրանսիական այդ Ֆրանսիայի հրապարակը ապականում 5-րդ շարասուն, ես վստահ Մոսկվայի թելադրանքով կարդում եմ, ուրեմն տեսեք, շնորհիվ ուրեմն դաշնագիսների հաղթության, Մարտիրոս ազգը ձեռք բերեց վերջապես իր ազգային ազատագրության չարտը, խարտիան, հրճակագիրը, Սևրի դաշնագիրը, որը ստորագրել է նույն Ավետիս Ահարոնյանը,
vor ճանաչում էր ազատ Միացյալ եւ անկախ Հայաստանը։ Ահա այս ժամանակ դուք վերստին հայտնվեցիք, երբ ստորագրվեց պայմանագիրը Կովկասում, բայց այս անգամ ձեր տաշնակից թուրքերի հետ, ձեր ձեռքի դված, եւ դուք հայտնվեցիք որպես Սևնի տաշնագրի, այսինքն հաջորդի ազատագրության թշնամի։ Ահա ձեր երրորդ տավը Հայաստանի դեմ։ Շորորդն են կարդում։ Եվ այդ ժամանակ դուք թուրքերի հետ միաբան չդադարեցրիք պայքարել Սևրի դաշնագրի և հաջորդի անկախության դեմ, ինչպես այսօր չեք դադարում։ Այս դաշնագիրը քանդելու է և հայ ժողովրդին Ալեքսանդրապոլում թուրքի առած ձունք բերելու համար էր։ Այս դաշնագիրը քանդելու նպատակը Ալեքսանդրապոլում, ուրեմն, ձունքի բերելու համար էր, որ 1920-ին Բաքվի արդյան ժողովրդների համբավավոր կոնգրեսից հետո, որին նախագահում էր Զինովև Քյարիմ Ղարաբեկիր Փաշան, ձեր ներշնչումով հերագիր էր ստանում Բաքվից Հայաստանի դեմ շարժվելու համար։ Իմիջիայլոց ասել, որ Ստալինը սատկեցրեց նաև Զինովևին։ Սա այն ճիվաղներից մեկն էր, որ աղերսում էր Ստալինը իրեն կնքնել։ Սա նույն բոլշևիկը, իմացեք, ուրիշ չի, Զինովև, իր Լենինի հավատարիմ զավակն էր, իրար են հոշոտել, ուրեմն, այստեղ շարունակենք, հա, և թուրքական արշավանք հաջողեցնելու համար դուք միաժամանակ ձեր պրոպոգանդայով բարոյալեցիք հայ բանակը, թուրքերին մատակարարեցիք զինվորական մասնագետներ, ռազմամթերք ու պարեր։ Ձեր զինվորական գործակալները հզորապես աջակցեցին Կարսի անմանը, սա հայերի մասին է խոսքը։ Հայ զինվորականությունը ռուսների ցանկությամբ հանձնեց, ուրեմն չթողեց կազմակերպել պաշտպանություն Կարսի ամրոցում, որը հիշատակում է։ Ես նորից կրկնում եմ, մենք ունենք պահանջ իմանալու, ովքեր են եղել Շուշի պաշտպանության պատասխանատուները, զինվորական, ովքեր են եղել։ Եվ մեր ուրեմն շարունակող դիմադրություն հիշելու համար ձեր կարմիր բանակը կոխեց մեր երկիրը հյուսիսից, անժամանակ, երբ թուրք բանակը արշավում էր հարավից։ Պարզ է, ահա այս կրկնակ հարձակողականով, որ դուք սարքել էիք թուրքերի հետ, դուք փողոտեցիք մեր հայրենիքը, պատճառ դառնալով Կարսի նահանգի 100,000-ավոր հայության կոտորածին ու փչացումին, և հաջողեցիք Հայաստանի գործանումը հոգուտ թուրքերի։ Ուրեմն, ասեմ նաև հետևյալը, ժողովուրդ ջան, իմանաք, այդ որ ուրեմն Քեմալ Աթաթյուրքին զինվորական հանճարեղի պիտակ է դրվում, դա այնքան էլ այդպես չի։ Սաքարյայի ճակատամարտ, որ հույների դեմ պատերազմ ղեկավարում էր Ինենյուն, որը ժամանակին հետո դարձավ Թուրքիայի ուրեմն նախագահ, նրա զորքերի զինված ուժերի ուրեմն գլխավոր շտաբի պետը, ուրեմն Մատե Զարկաներ կամ գեներալ Լուկաչը, կարմի բանակից գործուղված, այնքան էլ Սաքարյայում թուրքերը չէ, որ հաղթել է կարմի բանակը։ Ուրեմն նույն Լուկաչին ժամանակին Ստալինը հետո ուղարկեց Ֆրանտգոյի դեմ կռվելու, Մատե Զարկա, հունգարացի ազգությամբ, որը փրկեց քեմալական Թուրքիան, հա, իր խմբով, շտաբի մետը, հիմա, որին ֆրանկոյականը սատկեցրին Իսպանիայում, գնդակարեցի, պարզ է, ուրեմն իմացեք, ձեր արևելյան քաղաքականության հաջողության համար շարունակենք, պետք ունեիք Թուրքի բարեկամության և այն ապահովելու դուք դժբախտ Հայաստանը քեմալական հորդաների ճարակին տվիք։ Այսօր, ինչպես որպես ունենան Ադրբեջան իրենց հետ, նաև Կայուն Անդրկովկաս, ուրեմն Ուկրաինա ներխուժելու համար, դուք արյան բաղնիք սարկեցիք Հայաստանի արևելյան սահմաններում որպես տաշնակցի, հայ գողապետական գեներալների հետ միասին, որպեսի ներխուժեք Ուկրաինա։ Այդտեղ էր, որ հայազգի ուրեմն ծնունդով հայ Գուրգինյանն ասում է, Ռուսաստանը չէր կարող Ղարաբաղում պարտություն գրել, նա պետք է հաղթեր։ Այդ ասում է մեկը հայ ժողովրդի, այդ Գուրգինովն է,
Da, hai, îi prefte. Eu luptam că tapum, ghișer țerec, Moscova, Hayastani, Ișhanucean, Hasței. Ulem să ne încasăm, zuca herner, nimace, cascațec. Eu că ne rechieterul. Tăchec e veracec de lanții. Tăchec. După ce în cealaltă ce caru, aha, pe cel pe ci. Neman, Hayerin, Moscova, Londonul, Washington, Sydney, ulem vorcutaiun, Sikdiv carun, că te snec cu vagi, tăchec canțe, tăchec. Մեկ է սրանց ռուսները նոր գնդակարելու են, կամ մեկ են այդ տակ են գծելու, ինչպես Աղասի Խանջաներին գնդակարեր տվեցին և Լևոն Կարախանների սատկեցերին բանդերում, զնդաններում, փրկություն չունեն, բայց դուք թեքեք անցեք, դրանք հաջորդի հետ կապ չունեն, դրանք նրանք են, ովքեր իրենց ուրեմն կան նաև Հայաստանում, 5-րդ շարասուն են, Հայաստանի ներսում, թե Հայաստանի դրսում, և այսպես շարունակենք, հա? Եվ այդ Հայաստանը իր ճակատագիրը կապել էր ռուս ազգի ճակատագրին եւ հայ արյունը խոսել էր ու խառնվել էր ռուս արյունին։ Այդպես եղել է ուրեմն 1941-ից 45 թվականին հայ ժողովուրդը Ռուսաստանի պաշտպանության համար, բայց ոչ Հայաստանի, տվել է 300,000 զոհ, ուղիղ մաքուր զոհ Ուկրաինայի եւ Բելարուսի համար։ Իրենք ցեզ ինչ են տվել, կարող եք ասել։ Բացի թուրքերի դեմ դավադրություններ կազմակերպել թուրքերի համար։ Ուրեմն եւ նաեւ այսօր թուրքերի դեմ հավելյալ լարում թշնամանք ուրեմն ուժեղացնելով, լարելով ամեն ինչը։ Իրենք տեղավորվել են լավագույնս Էրդողանի տակ, բայց Հայաստանից հայ ժողովրդին լարում են անընդհատ Թուրքիայի դեմ։ Պարզ է, չէ՞։ Մեզ ներքաշելով մի Սոդոմ Գոմորի մեջ, որից ես ձեզ ասում եմ, մենք այլևս դուրս չենք գա, վստահ եղեք, եթե ուղեղները տեղը չհավաքեք։ Ուրեմն այսպես, ահա Ավետիս Սահարոնյանն ասում է, ահա եւ ձեր 4-րդ տավը Հայաստանի դեմ, պարոն ժողովրդական կոմիսար, շարունակեք, այնուհետև դուք փորձեցիք խաբել հայ ժողովրդին, Հայաստանի սովետական հանրապետություն կարիկատուրայով։ Եվ ինչպես մի ժամանակ ցարական կառավարությունը Պետրոգրադից էր ուղարկում Հայաստան իր ոստիկաններին ու այլ պաշտոնյաների, նույնպես եւ դուք ռուսյո խորքերից մեր երկիր թափեցիք ձեր գործակալներին, նույնքան մոտար հայ ժողովրդի, որքան եւ ցարական։ Իմիջայլով սա բոլշևիկների առաջսերնդի մասին է, որոնք այլասերված, աքսորում ամրող, ուրեմն Սիբիրներից հորդացին Հայաստան եւ դարձան կառավարություն։ Եվ այսօր էլ փորձում են, չէ՞, Մոսկվայից լուտանք է թափվում Հայաստանի հաջորդի հանդեպ, նայեցեք։ Ուրեմն դուք բանդեր լսրեցիք մեր մտավորականներով ու մեր մարտական երիտասարդներով, որոնց եւ կացնար խողողեր տվիք, օրինակը Սրվանձյանցն է, ուրեմն համազասպը, որին քարատեցին։ Հայաստանում ձեր հաստատած ռեժիմը այն աստիճան դժնդակ էր, որ հայ ժողովուրդը նույնիսկ կիսաքաղց եւ արյունական անկարող եղավ հանդուժել 21 թվի փետրվարի 18-ին ոտքի ելավ ձեր տեմ և դուրս քշեց երկրից ձեր գործակալներին հայ բոլշևիկների մասին է ու ձեր բանակը։ Ինչ փայլուն ապացույց, որ մենք չենք կարող տանել ոչ ձեր ռեժիմը, ոչ ձեր դոկտրինը, ոչ էլ ձեր բռնությունը, բայց ձեր քաղաքականությունը չէ կարող հանդուժել, որ փոքրիկ հերոսական հայ ազգը, որին դուք շպրտել էիք թուրքական ճարակ, կարողանա վերջապես ապրել անկախ իր հայրենիքի մի փոքրիկ մասում, ճշտելու համար հայ ժողովրդի ապստամբություն, ճնշելու համար, դուք վերստին մեր արյունով հեղեցիք մեր հայրենիքը։ Այսօր էլ ինձ հարցնում են, ինչ է ուզում Ռուսաստանը մեզնից, բարեկամներ, Ռուսաստանը ատում է ձեր ազատությունը և ձեր հանրապետությունը, ուրիշ ոչինչ, ձեր ընտրած իշխանությունը, որովհետև դա ձեր կամքն է, հետևապես ատում է և ատելու է, որը պատրանք չունենակ։ Այդ ձեր 5-րդ դավը, պարոն ժողովրդական կոմիսար, դուք խոհեմապար լրությամբ եք անցնում այս փաստերի վրայից, Ալեքսանդրապոլի ձեր ճարի մեջ, իմ պարտնեսական այս բոլորը փռել աշխարհի առաջ հանուն արդարության, հանուն հայ ժողովրդի։ Ես այս ելույթով, սիրելի բարեկամներ, կատարում եմ Ավետիս Ահարոնյանի ուրեմն պատգամը, կամքը, որովհետև 25 թվականին այս նամակներ երկրվել են Հայաստանում
Չեկայի ռեժիմեր եւ մարդիկ կարդալ չէին կարող, իսկ այսօր ուրեմն հայ պատմաշինարար դասախոսներն ու պատմաբան ուրեմն ուսուցիչներին հարց եմ տալիս. Կարդացել եք երբևէ այս նամակ եւ մեկնաբանությունը? Եթե չեք կարդացել, քանի կոպեկ արժի ձեր գրած պատմությունը? Անշուշտ արժի կոպեկներ, ռուբլիներ, դոլարներ, բայց դա Հայաստանի հետ կապ չունի, դա դրամի հետ կապ չունի, դա հակադրամ է։ Հասկանում եք ոնց է? Եթե կկարդաք, կդառնաք մեզ զինագից, եւ թիկունք կգաննեք քրիստոնե ժողովրդավարական բուսակցության ջանքերին, Հայաստանը վերադարձնել իր պատմական հողի վրա, պատմական մտածողությամբ եւ ձգտելով ունենալ երկիր, որը բարեկամություն կամ հարաբերություններ կստեղծի աշխարհի տարբեր տարբեր ժողովրդների հետ։ Այս բոլորը շարունակեմ ես, այս բոլորը ես անձամբ ասել եմ Ջենովայում 22 թվին։ Արդար է, որ նույնը հիշեցնեմ հայ ժողովրդին եւ կրկնեմ հրապարակով, դուք ժխտում եք ծածուկ դիվանագիտություն, այնպես չէ, պարոն ժողովրդական կոմիսար։ Իմիջառնոց, քանի որ ասվեց Ջենովայի 22 թվին, ասեմ այստեղ։ Ուրեմն հիմա դուք գիտեք, որ Ռուսաստանը 1001-ին գերմանացիների ֆաշիզմի հետ համագործակցության մեջ մեղադրում է, 1001-ին, այդ թվում նաև Նժդեհին ֆաշիստ հայտարարում։ Ես կարող եմ ասել, որ ֆաշիստական Գերմանիայի վերածնունդը եղել է Ջենովայի մոտ Ռապալոյի հաշտյան դաշնագրում, երբ առաջին անգամ Ռուսաստանը ձեռք մեկնեց պարտված Գերմանիային և փորձեց հակադրել աշխարհին, որից հետո լավագույնս համագործակցեց Հիտլերի հետ, Ռապալոյից կարող է Վեբեր գրել, Ջենովայից Ռապալոյից փոքր քաղաք է, ուրեմն մինչև 1941-ին հունիսի 22-ը, մինչև գերմանացիների հաղթական, ուրեմն սովետական միություն կոչված ձևերը հարձակման օրը, Ռուսաստանը եղել է դաշնակից Գերմանիային, մինչև 41 թվի պատերազմի օրը, ուրեմն սրանք դաշնակիցներ են, սկզբից Ստալին, չգիտեմ ինչ տեսքով, հետո Ստալին Հիտլեր տեսքով, բայց աշխարհ իրենց համար նացիզմ է, չգիտեմ ինչ է, եւ այլն։ Հիմա այսպես շարունակեք, բարեկամներ, եզրակացություն ենք կարդում. Թուրքական բարբարոսություն վերջացավ իրենց պետության կործանումով եւ Հայաստան արյունի կրակի միջով ձեր բերեց Սևրի դաշնակիրը, որպես գերագույն հատուցում են իր մարտերոսության ու իր ազատագրական պայքարի։ Միայն ձեր տավերը հարկադրեցին հայ ազգին Ալեքսանդրապոր գնալ, այսինքն Ռուսաստանն է մեղավոր Սևրը չլինելու համար, հասկացաք, Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի իրական պատկերի գնահատականով և տեսքի տակ։ Աշխարհը չի մոռանա երբեք, որ թուրքերից հետո միայն դուք եք անմիջական պատասխանատուն հայ ժողովրդի կործանումին։ Ես կարող եմ ասել, Արցախյան պատերազմում մեր պարտության մեջ առաջին մեղավոր Ադրբեջան պարզ է, որին գլխովին զինել է Ռուսաստանը, Պուտլերյան, և որի գործիք հանդես եկել Հայաստանի գողապետական զինվորականությունը, գործիք է հանդես եկել, ինչպես այ բոլշևիկները Կարսը ռուսների կամքով 20 թվականին, հոկտեմբեր 30-ին հանձնեցին թուրքերին, որտեղ այդպես էլ կաներում են ռուսական իշխանությունը, եղավ, ուրեմն այսպես, երկրորդը, ուրեմն ինչ եմ ուզում ասել, քաղաքականություն շատ բարդ բան է, բայց պատմական զուգահեռները շատ հիշեցնող են, յուրաքանչյուր հայ կամ քաղաքագիրտ մարդ, եթե ուզում է պատմության ճշգրիտ պատկերն իմանալ, ուրեմն պարտավոր է համեմատական քաղաքագիտությանը դիմել և փաստերին, մնացածը ֆիկցիա է, մնացածը չեկիզմ է, մնացածը խեղաթյուրում է։ Դուք եք, որ իդերև հանեցիք հերոսական արյունած ճիգերը հայ ժողովրդին, պատմության դատաստանի առաջ դուք միշտ կմնաք դաշնագից Էնգյուրի, Անկարայի, Թալիատների, Քեմալների, որոնց հետ միաբան դուք կատարեցիք այս անորակելի գործը, սպանություն հայ ժողովրդի, իզուր կփորձեք այսուհետ ճառերով ու դիմումներով մոլորեցնել աշխարհի հասարակած կարծիքը և հայ ժողովրդի առաջ ամբողջ առողջ վնասը, իզուր կփորձեք այսուհետև հայության վստահություն շահել, նա ով պատրել է Սևի դաշնագիրը, հայ ժողովրդի
ազատության խարտիան, հրճակագիրը, հավիտանապես թշնամի է հայ ազգին, եւ դա դուք եք։ Վերջացնելով խոսքս, ես չեմ դիմում ձեր խրջմտանքին, որովհետեւ ձեր վարդապետությունը ժխտում է ամեն մի անհատական մորալ, բարոյականություն եւ արդարության զգացում։ Ես չեմ դիմում ձեզ հանուն միջազգային մորալի, բարոյականության, որի հանդեպ ձեր քաղաքական մեթոդներով դուք միայն արհամարանք ունեք։ Հիմա են ասում են, չէ, ինչ են ասում, ՄԱԿ-ը ինչ է որ։ Էդ են ասում, Ուկրաինայի մտել, ռազմական գործողություն են կանում, ասում են, թքած ՄԱԿ-ի վրա ի՞նչ ՄԱԿ։ Հա՞, տեսա՞ք ինչ է կատարվում։ Չեմ հիշեցնում ձեր ազգերի իրավունքը իրենց բախտը տնօրինելու, քանի որ այսօր ձեր օրենքներին ենթակա ժողովուրդները ավելի դժբախտ են, քան որևէ այլ ռեժիմի տակ։ Ես կասեմ միայն, որ հայ ժողովուրդը դաժանորեն անիրավված ու անողոր մոլերն չարչակված, ուրեմն ձեր երեսից այնուամենայնիվ չի կորցրել իր հավատը դեպի ռուս մեծ ազգը։ Նա ուզում է հավատալ, որ վաղ թե ուշ իր մարտիրոսությունը անտարբեր չի թողնի ռուս զինագիտ զանգվածներին։ Նա հաստատում է, որ հզոր հարևանը որպես ավագ եղբայր կմեկնի դեպի Հայաստան իր ամոքիչ բազուկը, և որ ռուս մեծ ազգի վերականգնում է իր անթիփորձություններից հետո զորավիտ կլնի ազատ, անկախ և միացյալի Հայաստանի վերածնությանը։ Սրան հավատում է Ավետի Սահարոնյանը, սրան ես չեմ հավատում, բայց սա իր կարծիքն է, որ ես ներկայացրեցի իր ուրեմն նպատակը։ Իհարկե դա հնարավոր է, եթե Ռուսաստանը ոչ միայն պարտվի Ուկրաինայում, այլ նաև հետհիտլերյան Գերմանիայի նման ունենա այնպիսի մի սահմանադրություն և իրավակարգ, ինչպիսին այսօր ունի Գերմանիան։ Հնարավոր է, թե դա չէ, ժամանակը ցույց կտա։ Այսպիսի բաներ, բարեկամներ, կներեք, սա այսպես ընթերցում էր, երբեմն վատ ընթերցում, բայց ճշգրիտ այն պատկերն է, որ ես ձեզ ներկայացրեցի, և սա Հայաստանի Հանրապետության պետական պատվիրակության նախագահ Ավետի Սահարոնյանի նամակն էր, որը ստորագրել է Սևրում, Փարիզում Սևրի դաշնակիրը, որը ռուսական խարդավանքները բացահայտելու համար ստիպած էր գրել այս նամակը, ցույց տալով իրականում ինչ է կատարվել։ Ես ինչ եմ պահանջում, իհարկե պահանջում եմ հետևյալը, բուհերում բոլոր պատմաշինարարները, եթե ուզում են պատմագետ լինել, իրենց ուսանողներին պետք է ծանոթացնեն այս նամակի հետ, հանուն օբյեկտիվությամբ, բայց քաղաքական իմաստով, որպեսզի ճիշտ կողմնորոշում լինի։ Ուրեմն 5-րդ Չարասյան առաջարկում եմ այս նամակը կարդալ, ուրեմն Ֆրանսիայի հրապարակում, եթե այնտեղ հաճելի չի, Ռուսաստանի դեսպանատան դիմաց կազմակերպի ցույցերից մեկում, իրենք պարտավոր են տանել, որպես ապացուցել, որ ուրիշի պետության գործիքակազմ չես, ինչպես այդ բոլշևիկները։ Համենատեղս հավատանք, որ այդպես չի։ Ես չեմ հավատում, բայց դուք հավատացեք։